Զեղչված արժեքով և շուկայականից լավ էժան գնով Mercedes-ի արտադրած ամենագեղեցիկ և Հայաստանի ամենատարբերվող մեքենաներից մեկն եմ բերել վաճառքի՝ Mercedes-Benz AMG GT 43 2021 թվականի արտադրության, շարժիչը 3 լիտր 367 ձիաուժ, մեքենան լիաքարշն է, գտնվում է իդեալական ու գործարանային վիճակում, անվեծր R21 AMG, դիսկերը վենտիլյացիայով, մեքենան գնվել է ավտոսրահից, ընդհանրապես վթարված չի եղել, ոչ մի փչված դետալ վրան չկա, ունի շատ գեղեցիկ և տարբերվող գույն, նաև էլեկտրական սպոյլեր, հնարավոր ամենահագեցված տարբերակն է, մեքենայի բոլոր դռները վակուումային են, ունի պանորամային տանիք, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է իդեալական ու շատ թարմ վիճակում, նստատեղերը սպորտային են, AMG հզոր բակավոր պադդեժկայով, էլեկտրակառավարվող հիշողության ռեժիմներով, տաքացվող և սառեցվող, ունի նաև DSM համակարգ, աուդիո համակարգը գործանային գորմիստր է, ունի նաև շատ գեղեցիկ AMG մուլտիղեկ լիպիստոկներով, իսկ կորուստները փոխելու համար, նաև գեղեցիկ էլեկտրոնային պրիբոր, վազքը ընդամենը 65,000 կիլոմետր է, պրիբորի ռեժիմները նաև փոխել նաև իր մենյուի միջոցով, նաև երկրորդ մեծ մոնիտորը, ետևի տեսադաշտի տեսախցիկ, 360 աստիճան տեսախցիկ, պարկինգ ասիստենտ, մոնիտորը սենսորային կառավարմամբ է, ունի Apple CarPlay, Android Auto համակարգեր, նաև Track Race ռեժիմ, ունի նաև շատ գեղեցիկ պադսվետկա բազում գունային երանգներով, նաև AMG Performance ռեժիմ, ունի նաև գծերի ճանաչում, Distronic համակարգ, դիմացի մեքենան արգելակելու դեպքում ինքնուրույն արգելակելու հնարավորություն, գեղեցիկ դեֆլեկտորներ նույնպես պադսվետկայով, կլիմատ կոնտրոլ, նաև շատ գեղեցիկ կոնսոլ ամբողջությամբ մեքենան կառավարելու համար, վարելու ինդիվիդուալ, սպորտային, կոմֆորտ և սպորտ պլյուս ռեժիմներ, ամբողջությամբ մեխանիկական վերածելու ռեժիմ, սպորտային, սպորտ պլյուս, կոմֆորտ ամորտիզատորներ, ետևի սպոյլերը կառավարելու հնարավորություն, ավտոհոլդ, ժոյստիկով գեղեցիկ փոխանցմատուփ, ունի նաև շատ մեծ պանորամային տանիք, վերխը սև է, սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։